ուղակի հաշվի առնելով խնդիրը շատ կարևոր էր, մենք, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկեր նախարարություններին, հատկապես կենտրոնական բանկին, ֆինանսների տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարություններին, նաև փոխվարչապետ Մաթեոսյանի գրասենյակին և իհարկե նաև քնչական կոմիտեին, որը վերլուծությամբ մեզ ներկայացրել է բավականի լուրջ Բանկյան, մենես նոր գործառույթն է եկա։ Բայց իրականում լուրջ աջակցություն է, որ մենք փորձի առումով խնդրում եմ բարձրանեք քնչական կոմիտեն էստեղ։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, իհարկե առաջի հայացքի։ Կներողություն Գրիգորյանն ասում է, ԱԱԾ-ին էլ շնորհակալություն հայտնենք, որ ոչ մեկ հանկարծ այդ վարկից չվերցնի։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, իրականում թեպետ առայացքից հնարավոր է տարօրինակ տվա, սակայն մենք որոշակի մտահոգություններ ունեինք կապված հետագայում վարկի նպատակային օգտագործման վերահսկելիության հետ և մեր նկատառումները գրավոր ներկայացրել ենք և շնորհակալություն